Միացյալ Նահանգներն Ադրբեջանին ու Ռուսաստանին կոչ է անում անհապաղ վերականգնել երթևեկությունը Լաչինի միջանցքով։ ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների դեսպան Մայքլ Կարպենտերն է Թվիտերում գրել ու նշել. Վաշինգտոնը մտահոգված է, որ Լաչինի միջանցքը փակ է արդեն ավելի քան 3 շաբաթ, ինչը մարդասիրական լուրջ խնդիր է ստեղծում։ Դեսպանը նաև շնորհակալություն է հայտնել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, իր խոսքով այս ընթացքում չափազանց կարևոր օգնություն տրամադրելու համար։ Եվրախորհրդարանի հոլանդացի պատգամավոր Պետեր Վանդելենն էլ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելին է դիմել, պահանջելով կոնկրետ քայլերի դիմել Լաչինի միջանցքի ապաշրջափակման համար։ Թվիտերում հրապարակելով Լեռնային Ղարաբաղի իրավիճակի մասին BBC-ի հոդվածը, Եվրոպատգամավորը նշել է ադրբեջանական շրջափակման դաժան հետևանքները՝ դատարկ խանութներ և հուսահատված մարդիկ։ Ինչու է Եվրամիությունը լռում, ես չեմ հասկանում։ Ժոզեփ Բորելը պետք է հիմա գործի, գրել է Եվրախորհրդարանի հոլանդացի պատգամավորը։ Տարածաշրջանի ագրեսորները Թուրքիան ու Ադրբեջանը նորից համատեղ զորավարժություններ են սկսում։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը տեսանյութ է հրապարակել, նշելով, որ ձմեռ 2023 կոչված ամենամյա վարժանքներին մասնակցելու համար ադրբեջանցի զինվորները ժամանել են Կարս, հաղորդագրությունն էլ համեմել հերոս զինվորներ, մեր եղբայրներ արտահայտություններով։ Թուրքիան Հայաստանի հետ սահմանին Արարատ լեռան լանջերից մեկի վրա մոդուլային ռազմակայան է կառուցում։ Թուրքական լրատվամիջոցները հայտնում են, որ ծովի մակերևույթից 2100 մետր բարձրության վրա գտնվող այդ ռազմակայանը հագեցած է լինելու գիշերային տեսանելիության տեսախցիկների ժամանակակից համակարգերով և ինքնակառավարվող զենքերով և թուրք պաշտոնյաների մեկնաբանմամբ։ Այսպիսի ռազմակայան կառուցում են ահաբեկչության դեմ պայքարելու համար։ ՆԱՏՕ-ին անհանգստացնում է ռուս-չինական հարաբերությունների ամրապնդումը, Դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, թե Ռուսաստանին ու Չինաստանին միավորում է այլ աշխարակարգ ձևավորելու ցանկությունը։ Նրա խոսքով Մոսկվան ու Պեկինը չեն կիսում արևմուտքի արժեքները։ Այս վտանգավոր աշխարհում Դաշինքի երկրները պետք է միասին մնան, ասել է Ստոլտենբերգը։ Ամանորին ընդառաջ Վլադիմիր Պուտինն ու Սի Ցինպինը տեսակապով բանակցություններ էին անցկացրել ու պայմանավորվել ամրապնդել համագործակցությունը։ Սուրբ ծննդին Ուկրաինայում մարտերը շարունակվում են։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, թե ռուսական կողմը պահում է Կիևին Պուտինի առաջարկած հրադադարի ռեժիմը, բայց ուկրաինական կողմը շարունակում է կրակել։ Կիևն էլ պնդում է, որ ռուսները չեն դադարեցրել կրակը, թեև հայտարարել էին հրադադարի մասին։ Ռուս ուղղափառ եկեղեցին Սուրբ ծնունդը նշում է հունվարի 7-ին, ավելի վաղ Վլադիմիր Պուտինը կարգադրել էր հունվարի 6-ի կեսօրից մինչև հունվարի 7-ի կեսգիշեր դադարեցնել կրակը ռազմաճակատի ամբողջ երկայնքով։ Ուկրաինական կողմը դա երկերեսանյություն էր որակել, արևմուտքն էլ հայտարարել, թե չի հավատում Ռուսաստանի նախագահի խոսքին։ Ամերիկյան կոնգրեսում ավարտվել են վերջին մեկ դարում ներկայացուցիչների պալատի խոսնակի ամենաերկար ընտրությունները։ Քվեարկության արդեն 15-րդ փուլի արդյունքում այդ պաշտոնում ի վերջո ընտրվեց հանրապետական Քևին Մքարթին։ Թեև կոնգրեսի ստորին պալատում մեծամասնություն են կազմում հենց հանրապետականները, սակայն կուսակցության շարքերում Մքարթին շատերը չեն համագրում ու չեն քվեարկում նրա օգտին, ինչն էլ քաղաքական դրամայի պատճառ էր դարձել նահանգներում։ CNN-ի տվյալներով գործին ի վերջո խառնվել է հանրապետական նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Քվեարկության 14-րդ փուլից հետո զանգել է իր մտերիմ կոնգրեսականներին ու հորդորել քվեարկել Մքարթիի օգտին։ Դժվարությամբ ձեռք բերված հաղթանակից հետո Քևին Մքարթին Թվիտերում գրել է, որ հույս ունի, թե այս ամենից հետո մեկ բան պարզ է բոլորին. ինքը երբեք չի հանձնվի։ Միացյալ Նահանգների դեմոկրատ նախագահ Ջո Բայդենն էլ շնորհավորել է հանրապետական նոր ընտիր խոսնակին։ Մարինե Մելիքսեթյան, Երկիրն Այսօր։